Պարոն Իսկանդարյան, հաշվի առնելով, որ բավականին հետաքրքիր քննարկում է եւ կարեւոր հարցեր են քննարկվում, փորձենք ձեր տեսակետը նույնպես, հա, ներկայացնել։ Հայաստանը այսօր ինչ մարտահրավերների առջեւ է հիմնականում կանգնած եւ Հայաստանի կառավարությունը ինչ պետք է անի այդ մարտահրավերներին դիմակայելու համար։ Բայց եթե դուք ինձ ստիպում եք կենտրոնանալ, անվտանգությունը։ Իհարկե, Հայաստանը ունի պրոբլեմներ, առաջին հերթին անվտանգության հետ, այդ անվտանգության պրոբլեմները կապված են Ադրբեջանի հետ։ Պրոբլեմը պետք է Հայաստանի կառավարությունը, ցանկացած Հայաստանի կառավարությունը պետք է փորձի լուծել։ Դա ճանապարհ է, դա ակտ չէ, դա չի կարելի անել մի բանով, մի, չգիտեմ, մի թուղթ ստորագրությամբ դա չի լուծվի, մի հանդիպման, ասենք, լիդերների դա չի լուծվի եւ այլն։ Դա ճանապարհ է, պետք է մի քաղաքականություն, պետք է լավ հասկանալ ինչ է կատարվում ռեգիոնում եւ ռեգիոնից եւ ոչ միայն ռեգիոնում։ Դրա համար էլ մենք անում ենք այդպիսի միջոցառումները, որովհետեւ լսել, նայել Թուրքիայի էքսպերտի աչքերով մեր ռեգիոնին, վրացի էքսպերտի, եվրոպական էքսպերտների եւ այլն եւ այլն, դա օգտակար է դրա համար, որ հասկանալ մենք որտեղ ենք ու ինչ ու ոնց պետք է մեր քաղաքականությունը զարգացնենք։ Պարոն Իսկանդարյան, Հայաստանը եւ Ադրբեջանը արդեն հայտարարել են, որ եկել են համաձայնության, խաղաղության փաստաթղթի 17 կետերի շուրջ, բայց Ադրբեջանը չի շտապում ստորագրել այդ փաստաթուղթը։ Ինչպես է գնահատում այս իրավիճակը, ինչու՞։ Նախ ասել, որ մենք համաձայնել ենք եւ ստորագրել, դա տարբեր բաներ են։ Ես հիշում եմ, ես այդքան էլ երիտասարդ չեմ, ես հիշում եմ 1, 2, 3, 4 երևի, 4 անգամ, երբ որ Հայաստանը ու Ադրբեջանը համաձայնվել է ասենց ճակատների մեջ, դա եղել է 99-ին, եթե չես սխալվում, դա եղել է 2001-ին, Կեմպ Դեվիդ, կներեք, Քի Ուեստում, դա եղել է մադրիդյան պրինցիպների ժամանակ 2006-ին, եթե չեմ սխալվում, դա եղավ հիմա, ոչ մի անգամ դա չի ստորագրվել։ Իսկ խնդիրը ո՞րն է ըստ ձեզ։ Խնդիրը դրան է, որ Ադրբեջանը չի ուզում, Ադրբեջանը դա օգտագործում է որպես պրոցես, ու Ադրբեջանը չի տեսնում այդ հնարավորությունը առնվազն հիմա, ես կասեի։ Ես կարող եմ սխալվել, ես կարամ պրինցիպիալ, ես կարամ պատկերացնեմ սիտուացիան, երբ որ Ադրբեջանը ստորագրի այդ բանը, բայց այստեղ կա երկրորդ հանգամանք, ստորագրել բանը, համաձայնությունը եւ խաղաղության մասին, եւ խաղաղությունը էլի տարբեր բաներ են։ Մենակ ստորագրելով դու չես գա իսկական նորմալ հարաբերությունների ռեգիոնում։ Դա երկար պրոցես է ու հիմա ես չէի ասել, որ ես պեսիմիստիկ եմ նայում, բայց չեմ կարող ասել, որ ես օպտիմիստ եմ նայում։ Եվ իմ վերջին հարցը, պարոն Իսկանդարյան, հիմա այս օրերին շքերթ է, միջազգային հանրությունը, տարբեր երկրներ եւ կազմակերպություններ ողջունում են, որ Հայաստանն ու Ադրբեջանը համաձայնության են եկել տեքստի շուրջ։ Միջազգային հանրության անելիքը ըստ ձեզ ո՞րն է այստեղ, որպեսզի ստիպեն Ադրբեջանին ստորագրի վերջո խաղաղության պայմանագիր, այսինքն միջազգային հանրության դերը ինչու՞մ եք դուք տեսնում այստեղ։ Միայն հայտարարություններ, թե կոնկրետ քայլեր նաև։ Ես չեմ պատկերացնում սիտուացիան, երբ որ միջազգային հանրությունը կարա ստիպի Ադրբեջանին։ Այդ գործիքները, որոնք օգտագործվում են, ես նկատի ունեմ հայտարարությունները, մեկ-մեկ խոսակցությունները, դե մենք գիտենք, օրինակ, որ կոնկրետ կոնտակտներ ունի Ալիևը Վաշինգտոնի հետ եւ այլն։ Դա հերիք չի, դա չի հերիքում։ Իսկ ուրիշ գործիքները, որը թեորետիկ կարող էին օգտագործվել, ես չեմ կարող պատկերացնել դա։ Արևմուտքը օգտագործում է այդ ինչ որ ինքը համաձայն է օգտագործի, բառեր։ Ավելի թեորետիկ Պետք է Ընդհանուր մինչև պատժամիջոցներ, օրինակ, որպեսզի Չեմ կարող դա պատկերացնել հիմա։ Իրատեսական Չէ, չեմ համարում։ Թեորետիկ պատժամիջոցներ բոլորի կողմից՝ Ռուսաստան, Եվրոպա, Ամերիկա, Թուրքիա, Իրան։ Դա կարող էր ազդել, դուք կարող եք այդպեսի բան պատկերացնել, ես ոչ։ Ուրիշ, այդ ինչ որ արվում է, ուզում են, այդ ինչ որ անում են, անում են, ու արդյունքը մենք տենում ենք, դա հերիք չի դրա համար, որ բերել այդ սիտուացիան, որը պետք է։ Շնորհակալություն, Աչա։ Պարոն Իսկանդարյան, շարունակելով ընկերոջս հարցը, բոլորը ողջունում են այս տեքստի համաձայնեցման գոնե մենք չգիտենք այդ տեքստում ինչ է գրված։ Այդ ողջունելը կամ չողջունելը ինչքանով է։ Դե երբ որ դու ասում ես խաղաղություն ու համաձայնվեցին, բոլորը պետք է ողջունեն, ինչ պետք է անեն այդ բոլորը, բոլորը ասելով դուք հավանաբար նկատի ունեք ստրուկտուրաներին, մարդկանց եւ երկրներ, որոնք դուրս են մեր ռեգիոնից։ Պրինցիպիալ դե հա, լավ բան է, երբ որ կողմերը համաձայնում են, բայց այդտեղ շատ, շատ, շատ պրոբլեմներ կան ներսում, որը Ձեր կարծիքով ի՞նչն է պատճառը, որ տեքստը ամբողջությամբ չեն հրապարակում մերոնք։ Որտեւ ես ինձ թվում է, որ այդ տեքստը վերջնական դեռ կազմված չէ։ Վերջնական չկազմված տեքստի շուրջ համաձայնություն ունեք։ Հա, համաձայնությունը որն է, համաձայնությունը դրանում է, որ մենք քիչ թե շատ համաձայն ենք այդ 17 պունկտերում ու պրինցիպիալ համաձայն ենք դա ստորագրել, այդ էր ասված։ Բացի այդ 17 պունկտերից մենք տենում ենք, որ ուրիշ բաներն էլ են ասվում Ադրբեջանից ամեն օր։ Դա էլի պրոբլեմի մի մասն է։ Պարոն Իսկանդարյան, ձեր խորագրի, ձեր համաժողովի խորագիրը մոտալուտ փոթորիկ է։ Կբացեք փակագիծը եւ այդ համատեքստում մենք Համատեքստը ուկրաինական պատերազմն է, ռուս-ուկրաինային պատերազմը, որը բերում է, գիտեք, սիտուացիան ուրիշ է, սիտուացիան այդպես չի, ինչպես եղել է մինչև 22-ի փետրվարը։ Օրինակ, ինձ թվում է, որ Ղարաբաղի դեպորտացիան, էթնիկ մաքրումը, հա, ինչպես է դա, զտումը, էթնիկ զտումը, հա, կներեք իմ հայերենի համար, էթնիկ զտումը հնարավոր չէր լինի, եթե չլիներ ուկրաինական պատերազմը, ինձ այդպես է թվում։ Եվ իմ վերջին հարցն էլ, այսօրվա համաժողովում, ես ինչքան ծանոթացա օրակարգին, մեր ռազմագերիների մասին խոսք չկար, դա հնարավոր չէ ներգրավել ծրագրի մեջ, օրակարգի մեջ։ Դա, չէ, ինչու, եթե հարցեր լինեն ռազմագերիների մասին, մասնակիցները կպատասխանեն, կփորձեն պատասխանել այդ հարցին։ Կոնֆերանսը քաղաքագիտական է, մենք խոսում ենք քաղաքագիտական սիտուացիայի մասին։ Քաղաքագիտական է, իհարկե, հա, էքսպերտներն են, քաղաքական գործիչներ չեն մեր կոնֆերանսում։ Էքսպերտների կարծիքը ես նկատի ունեի այդ հարցում։ Մարդիկ կարող են ցանկացած հարց տալ ու պատասխան կստանան, եթե այդ հարցերը կլինեն։ Մենք դեռ չի եղել, օրինակ, ադրբեջանցի մասնակիցի ելույթը կլինի դա, եթե հարցեր կլինեն, չգիտեմ, կփորձեն պատասխանել երևի։